նայեք այս տղաներին, նրանք արդեն անցել են պատերազմով, նրանք հաղթել են ոչ հավասար մարտում, արդեն գիտեն ինչ է ընկերոջ կորուստը։ Ձեր հրամանադարները ինչ կան էլ խիստլնենք, իրեմ հայրական են, մեծ եղբոր նման են, իսկ մենք հիմ, այսպես ասենք, վետերաններ, արդեն սեր աչքին զազաներ ենք, բայց որ բետ կլնի դրեք, հավատացեք, հաջորդ օրը 24 ժամյակ մենք ձեր գողթ ենք, մենք մեր գործը կգտանք, որ առաջ մենք ընդնենք, դուք չեք ընդնենք, բայց իրականությունն էլ կա, որ մենք ընդնող տեսակեն չենք, հեշտ չենք ընդնելու, մենք գճարտենք թշնամու գլուխով, վիշաբի օձի գլուխը գճարտենք դրեք, մինք ասեք։ թվականի սեպտեմբերի 4-ի հերոսը շարքային Արման Մանուկյանն է։ Արմանը կարողացավ ձեռնամարտի բռնվել ու գետին տապալել ադրբեջանցի հատուկ ջոկատայինին, եւս մեկ շարաչուն ապտակ հասցնելով Բաքվի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Նրանք խոսում են, իսկ նրա ժամկետային շարքայինը գետնում է իրենց դիվերսանտին։ Մարտին չեն կարել, ուրեմն հեշտ է այլը։ Մենք էլ ենք պարապած, մենք էլ կարողացանք դին զանենք։ Իսկ մեր բաղալդի ասենք, էլի այսօր էլ կարողան չէ թուրքերը։ Հայելի կանենք, ինչ այլը։ Միշտ պատրաստ ենք մարտի։ Մարտի ժամանակ վրա է հասնում Արմանի ընկերն ու ավարտին հասցնում գործը։ Բազելով իրանց վրա գնացի, ինքը որ իր հետ ընկավ գետին, թուրքը ընկավ իր տակը։ Ու տենց ես զենքը զարեժատարեցի, ինքը թեքվեց մի կողմ, բայցի գլխին ու կրակեցի։
ԼՂ-ի պաշտպանության բանակի տեղեկություններով հունիսի 18-ին ժամը 23:30-ի սահմաններում Չայլու գյուղի մերձակայքում Ադրբեջանից ԼՂ-ի տարածք է ներխուժել հետախուզական զինված խմբավորում։ Հայկական կողմի միջոցառումների արդյունքում հակառակորդի առաջխաղացումը կասեցվել է, թողնելով 1 դիակ եւ զինամթերք թշնամին հետ է քաշվել։ Պաշտպանության նախարարության այս հաղորդագրությունը տարածվեց 2010-ի հունիսին։ Դիվերսանտին սպանած հայ զինվորը Արտակ Ղաբուզյանն էր, իսկ ադրբեջանցի Մուբարիզ Իբրահիմովը։ Արտակը 1.5 տարի անց էլ հիշում է բոլոր մանրամասները։ Եկե մեկը դեմս է դուսկալի։ Դից նայմա բան, դիմացը բան, ծորը տեղա էլի։ Դից նայմա բան, շրջումա, ինստենմա, խոսումա ու միանգամից բան կրակում եմ։ Ուննումա գետին, դան մտնում եմ մագազին, փոփանի ապել ծրով եմ տանում, լավ գիտեմ ու մազի գետեր։ Ու բայց իբրա գիվով։ Ինչն պապած բաքսյո, պատրաստված դիվերսանտալ։ Հակառակորդը մտել է մեր խրամատի մեջ, խրամատով քայլելով առաջ է եկել եւ հանդիպել է լարային հակայտեվական լարային արքելափակոցին, որը մենք հիմա տեսնում ենք։ Որը մենք հիմա տեսնում ենք։ Այո։ Արքելափակոցը տեսնելով, որ կարող է ձայներ արձակել, այո, հայտ է քաշվել մի քիչ, բարձրացել է, մի խոմ բարձրացել է այս դիմացի բլրակները փոքրիկ։ Այս երկու թմբերը, ես այս թմբերի հետևումն է դարանակալվել, մի խումբը դարանակալվել է այս թմբից ներքև մի քիչ։ Գիշերով անծանոթ ձայներից շները սկսել են հաչելով մոտենալ դիվերսանտների խմբին։ Նրանցից մեկը PBS խլացուցիչի օգտագործմամբ ավտոմատիզ գնդակահարում է կենթանոն, սակայն գնդակի թռիչքի ձայնը լսում է խրամաբջում գտնվող կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանը։ Արմենը մոտեցել է ինձ, զեկուցել, պարոն ավագ լեյտենանտ, մեկ փամփուշտ է անցել գլխավերևներովս, միանգամից կարացել եմ որոշումը անցնել շրջանաձև պաշտպանության։ Դիվերսանտներից մեկն արձակում է առաջին կրակոցը, սկսվում է փոխհրաձգություն։ Բլրակների վրայից դիվերսիոն խումբը տարբեր զինատեսակներից կրակ է բացում թիկունքը եւ առաջնագիծը պահող տղաների ուղղությամբ, շփոթելով գետնատնակի հետ։ Մեկ անգամյա նռնական հետով կրակում են ճաշարանի պատուհանին ու վրիպում, նռնակը դիպչում է պատին։ Դրանից մի քանի մետրի վրա այս խրամաբջում դիմացից եկող կրակիներ դիմագրավում կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանը։ Ընկերները լսում են նրա խոսքը, կպավ։ Արմենը զոհվում է երկու հրաձգային ու տասնյակ բեկորային վնասվածքներից։